Թուրքական Դիարբեքիր նահանգում ճանապարհին կայանված մեքենային պայթեցրել ականով հենց այն պահին, երբ դրա կողքով անցնելիս է եղել մի ոստիկանական ավտոբուս։ 9 ոստիկան է վիրավորվել։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սոլեյման Սոյլուն պայթյունը ահաբեկչություն է որակել, արդեն երկու ձերբակալված կա։ Դիարբեքիրի բնակչության մեծ մասը քրդեր են, այդ շրջանում հաճախ են զինված բախումներ լինում։